Սիրելի հայրենակից, ուսուսի տված շարունակում ենք մեր պայքարը հանուն հայրենիքի փրկության։ Նիկոլ Փաշինյանը ժամ առ ժամ կործնում է առանց այտել գոյություն չունեցող իր իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանի կողքը մեր պայքարի արդյունքում մնացել է ԿՓ-ի ներք կուսակցական շրջanak եւ Որոշ Սադրիջ խմբեր ամենից շատ հստակ է կամ Նիկոլի Կողքին են կամ հայրենիքին սակայն իշխանությունը կարչելով իր աթոռից փորձում է երկիրը տանել դեպի անդունդը եւ վերջնականապես կորցանալ մեր պետականությունը մենք միասին դա թույլ չենք տալու սիրել ե հայրենակից այսօր հայ մարդը հաղթահարելով ի՞նչ ցավը իր ողբերգությունը իր, իր կսկիցն ու անձնական ապարտությունը դուրս է եկել պայքարի դուրս է եկել պայքարի հանուն հայրենիքի հանուն իր երկրի ապագայ հայրենիքի բրկության շարժման անունից 1 անգամьевս հաստատում եմ իմ վճռականությունը եւ իմ պայմանավորվածյան համաձայն հայտարարում որ մենք շարնակելու ենք Բողոքի զանգվածային անհնազանդության քաղաքացիական միջոցառումները այնքան ժամանակ, քանի դեռ Նիկոլը մնում է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնին։ Մեր միջոցառումները շարունակվում են, եւ կոչ եմ անում երկրհայացիներին, նոր կազմակերպությամբ, նոր ուժով միանալ հայրենիքի բրկության շարժման նախաձեռնած առաջկա միջոցառումներին։ Մենք այսօր ժամը 17:00-ին կրկին մեկնարկելու է Երթ Սասունցի Դավիթ Կայարանից։ Վաղա տեղի ունենալու կրկին Երթ մեկնարկը տեղի ունենալու Կրկեսի Հրապարակից Լուսավորիչ Փողոցից։ 5 շաբթի օրը կրկին տեղի ունենալու Երթ մեկնարկը կրկին 17:00-ին Հալաբյան Փողոցից Թումոկենտրոնի դիմացից։ Երթերը շարժվում են դեպի կենտրոն։ Իսկ շաբաթ օրը տեղի է ունենալու հանրահավաք 15:00-ին Ազատության հրաապարակում, որին հաջորդելու է երթ։ Սիրելի հայրենակիցներ, այս բողոքի զանգվածային ակցիաները, մեր երթերը նոր ուժ են տալիս մեր պայքարին։ Օրեցօր ընդլայնում է մեր շարքերը։ Սա անراجեշտ է մեր վերջնական հաղթանակի համար։ Հետևաբար մենք յուրաքանչյուր օր ավելի մանրամասն կհարաբարակենք հաջորդ օրվա մեր ծրագրերը։ Կրկին կոչ եմ անում մեր քաղաքացիներին, մեր հայրենակիցներին ոգքի կանգնել, հերաշնել այս իշխանությանը, որըսի հնարավորություն լինի միասին համատեղ ուժերով մեջ մեշքի տված, սուսսի տված կառուցել մեր երազանքի հայրենիքը